Ինչպես եւ խոստացել էինք, տակտիկի այսօրվա թողարկումը նվիրված է աշխարհի առաջնության որակավորման փուլի Հայաստան-Ռումինիա խաղին։ Գերդրամատիկ պայքար, գոլառատ ֆուտբոլ ու ամենակարևորը՝ հաղթանակ 3-2 հաշվով։ Կային տակտիկական բազում հետաքրքիր լուծումներ, որոնք որոշիչ եղան այս հաղթանակի կերտման հարցում, այնպես որ ժամանակ չկորցնենք ու սկսենք թողարկումը։ Նախորդ խաղից հետո վերականգնվելու ժամանակ համարյա չկար, ուստի մարզիչները ստիպված էին կրկին ռոտացիա կիրառել։ Խոակին Կապարոսը Իսլանդիայի դեմ մրցավեճի համեմատ 4 փոփոխություններ կատարել, այս անգամ հնարավորություն տալով Անդրե Կալիզիրին, Կարեն Մուրադյանին, Խորեն Բայրամյանին ու Ալեքսանդր Կարապետյանին։ Մեր ընտրանու սխեման նույնն էր՝ 4-4-2, կար 2 ընդգծված հարձակվող՝ Բալեկյան ու Կարապետյան։ Ռումինիան առաջին տուրում 3-2 հաշվով հաղթել էր Հյուսիսային Մակեդոնիային, ապա 0-1 հաշվով զիջել Գերմանիային։ 40-ամյա մասնագետ Միրել Ռադոյը միանգամից 6 փոփոխություններ կատարել հիմնական կազմում։ Ռումինիան եւս սխեմայի փոփոխության չէր դիմել, գործում էր 4-2-3-1 դասավորությամբ։ Հատկանշական է, որ նախորդ խաղի համեմատ ամբողջապես փոխվել էր հարձակման գիծը։ Ասպարեզ էին մտել 4 նոր ֆուտբոլիստներ։ Հենց նրանց թարմությունը եւ ագրեսիվությունը պետք է լինեին ռումինացիների հաղթաթղթերից մեկը, բայց ամեն ինչի մասին հերթականությամբ։ Նախ ինչ է իրենից ներկայացնում Ռումինիայի հավաքականը, այն կարելի է ռոմանտիկ թիմ անվանել։ Ռումինիայի խաղաոճը շատ է տարբերվում նրանից, ինչ տեսանք մեր նախորդ մրցակցի Իսլանդիայի կողմից։ Կարճ է միջին տարածության փոխանցումներ ու կոմբինացիոն ֆուտբոլ, եւ այդ ամենը ընտրանու բավականին երիտասարդ կազմի կատարմամբ։ Այսինքն, եթե Իսլանդիայի դեմ խաղում ստիպված էինք ավելի շատ օդային մենապայքարներ մղել, ապա այս դեպքում պետք է առավել զգույշ լինեինք ռումինացիների արագ ու կոմբինացիոն ֆուտբոլից։ Կապարոսը երկու մասանոց ուշագրավ ծրագիր էր պատրաստել ռումինացիներին ծնկի բերելու համար, առայժմ պլանի առաջին մասի, այսինքն առաջին կեսի մասին։ Մեր խաղաոճում ընդգծված փոփոխություն կար, ի տարբերություն նախորդ հանդիպման, երբ հաճախ բարձր պրեսինգի էինք դիմում եւ մրցակցի նկատմամբ շատ մեծ ճնշում գործադրում նրա իսկ կիսադաշտում, այս անգամ պաշտպանությունը կառուցվում էր ավելի խորքից, գործում էինք 4-4-2 սխեմայով, հյուրերին դիմավորելով սեփական կիսադաշտից ու միայն այնտեղ պրեսինգ կիրառում։ Որն էր նման քայլի գնալու պատճառը։ Կա երկու հիմնավորում։ Նախ, սա կարճ հատվածում արդեն երրորդ խաղն էր, ու մեր ֆուտբոլիստները գուցե պատրաստ չէին բարձր ինտենսիվության ու շատ ավելի մեծ աշխատանքի, հենց ինչն էլ պահանջում է բարձր պրեսինգը, եւ դրանից բխում է այն, որ եթե ֆունկցիոնալ ոչ բավարար պատրաստ վիճակում բարձր պրեսինգ կիրառեինք, ապա Ռումինիայի համար շատ հեշտ կլիներ դա հաղթահարելը ու գրոհ սկսելը։ Ռումինիան այն թիմն է, որ նույնիսկ Գերմանիայի դեմ մրցավեճում չէր վախենում եւ հատվածներով կարճ փոխանցումներով էր դուրս գալիս պաշտպանությունից։ Դա է այս թիմի խաղաոճը, այնպես որ ստեղծված իրավիճակում Կապարոսի կողմից արկածախնդրություն կլիներ իր ֆուտբոլիստներից ռիսկային ֆուտբոլ պահանջելը։ Խաղում էինք զգույշ, ապահով ու փորձում դարպասն անառիկ պահել։ Առաջին 10-15 րոպեները ծանր ստացվեցին։ Ռումինիան մեծ ճնշում էր գործադրում։ Դավիթ Յուրչենկոն երկու անգամ լրջորեն միջամտեց խաղին։ Մենք էլ մեկ գերազանց շանս ունեցանք, երբ Կարապետյանի հարվածից հետո գնդակը միայն հրաշքով չհայտնվեց ռումինացիների դարպասում։ Խաղակեսի երկրորդ հատվածը ավելի հավասար պայքարում անցավ։ Կրկին ակտիվ էր Տիգրան Բարսեղյանը, որը 1-2 անգամ սպառնաց մրցակցի դարպասին։ Ռումինիան առաջին կեսում ժամանակի 71%-ում տիրել է գնդակին։ Նրանք հարվածել են 7 անգամ, մենք 3, եւ վտանգավոր պահեր ստեղծելու տեսանկյունից էլ որոշակի առավելություն ունեին։ Ռումինիան շատ համարձակ էր խաղում, երկու եզրային պաշտպանները բարձր էին տեղակայվում, իսկ գրոհները կառուցում էին հիմնականում 4 ֆուտբոլիստներ, 2 կենտրոնական պաշտպաններն ու 2 հենակետայինները, որոնք լավ փոխանցումների են տիրապետում։ Պաշտպաններից առանձնանում է Ասերիայի Սասուոլո թիմում հանդես եկող Վլադ Կիրիկեշը, կիսապաշտպաններից Կալիարիում խաղացող Ռազվան Մարինը։ Ռումինիան փորձում էր ծանրաբեռնել եզրերը, այնտեղ թվային առավելություն ստանալ եւ կոմբինացիաների հաշվին ճեղքել մեր պաշտպանությունը։
Հյուրերը կենտրոնացել էին մեր առավելապես աջ թևի վրա։ Կարևոր գործառույթ ուներ Ալեքսանդրու Մաքսիմը, որը գրոհների ժամանակ տեղափոխվում էր կիսաեզր եւ շեղում Հովհաննես Համբարձումյանի ուշադրությունը, նրան հանելով իր դիրքից, իսկ բացված տարածությունից փորձում էր օգտվել գրոհին միացող ձախ պաշտպան Նիկուշոր Բանչուն։ Պետք է ասել, որ Ռումինիան հենց այդ եզրով մի քանի անգամ իսկապես հաղթահարեց մեր պաշտպանական արգելքը, թեպետ հետո լավ շարունակություն չտվեց իր գրոհներին։ Դա առավելապես նրա պատճառով, որ մեր հավաքականի ֆուտբոլիստները միմյանց շատ լավ էին փոխօգնության հասնում։ Այստեղ ձախ կիսաեզրում Ստանչուն է գնդակ ստացել։ Ռումինիան հերթական անգամ ծանրաբեռնել է մեր աջ թևը։ Գնդակն ուղարկվեց Մաքսիմին, որին հսկում էր Համբարձումյանը։ Արագորեն առաջ շարժվեց նաև ձախ պաշտպան Բանչուն։ Նկատենք, որ Կարապետյանը եւ Բարսեղյանը առաջ են կանգնած ու այլևս չեն կարող միջամտել գրոհի ընթացքին։ Դա նշանակում է, որ Ռումինիան արդեն հասել է իր նպատակին, ստանալով 3-2-ի դեմ առավելություն։ Ռումինիան գեղեցիկ կոմբինացիա խաղարկեց։ Մաքսիմը գնդակը կրնկի փոխանցումով հասցեագրեց Բանչուին։ Մուրադյանը հասցրեց դիմավորել նրան։ Կիսաեզրում հայտնվել է Ստանչուն։ Փոխանցում հետևեց հենց նրան, սակայն Գրիգորյանին հաջողվեց չեզոքացնել վտանգը։ Այսպես հայ ֆուտբոլիստները մեծ ջանքերի գնով ընդհատեցին հյուրերի գրոհը։ Դրա համար պահանջվեց երկու հենակետայինների օգնությունը, ինչպես նաև միմյանց փոխօգնությունը։ Նմանատիպ եւս մեկ դրվագ։ Կրկին նկատենք մրցակցի եզրում կառուցած եռանկյունին։ Կենտրոնական հարձակվող Պուշկաշը եւս այդ թևեր տեղաշարժվում։ Կոմբինացիան լավ ընթացք էր ստանում։ Հիմա էլ հենց Պուշկաշը կիսաեզրում հայտնվեց, սակայն այստեղ էլ փոխօգնության հասնելու հերթը Հարոյանինն էր, որը կոշտ պայքարում, բայց կանոնների սահմաններում ընդհատեց գրոհը։ Նաև այս ամենով էր պայմանավորված, որ Բարսեղյանը սկսեց ավելի խորքից գործել։ Այդպես ռումինացիներին դժվար կլիներ շարունակել տվյալ եզրում թվային առավելություն ստանալ։ Այդպիսով տվյալ իրավիճակներում հատվածաբար սկսում էինք խաղալ նոմինալ 5 պաշտպանով։ Իրավիճակի եւս մեկ արձագանք մարզչական շտաբի կողմից։ Գլխավոր խնդիրը հետևյալն էր. ռումինացիները կարողանում էին ցածրից ուղղահայաց փոխանցումներով գնդակը հասցնել հասցեատերերին, այսինքն հաջողվում էր գնդակը անցկացնել մեր կենտրոնական եւ եզրային կիսապաշտպանների մեջտեղով, եւ դա տեղի էր ունենում երկու եզրերում էլ։ Հենց դրանով էր պայմանավորված, որ Բայրամյանը սկսեց ավելի մոտ խաղալ իր կողքին գործող Կարապետյանին, որպեսզի փոխանցումների դեպքում ընդհատեին դրանց ընթացքը։ Դա նշանակ արդյունավետ որոշում էր։ Գնդակով քիչ էինք լինում, իսկ դիրքային գրոհներ ձեռնարկելիս կրկին ապավինում էինք երկար փոխանցումներին։ Գրոհ սկսելիս պետք էր գնդակ պահել, Ռումինիային հրավիրել բարձր պրեսինգի, իսկ հետո երկար փոխանցումով գնդակը ուղարկել առաջ, որպեսզի Կարապետյանը եւ Բալեկյանը օգտագործեին առաջացած ազատ տարածությունները։ Մի հատկանշական դրվագ եղավ, որտեղ քիչ էր մնում գոլ բաց թողնեինք։ Գնդակով չալշռն է, իսկ Ռումինիան բարձր պրեսինգ է սկսում։ Փոխանցում հետևեց ձախ Հովհաննիսյանին։ Ռումինիան 7 ֆուտբոլիստներով մեր կիսադաշտում է, նրանք հսկում են մեկական մրցակցի։ Ուշադրություն դարձրեք Բայրամյանի ժեստին, նա ցույց է տալիս, որ պետք է գնդակը առաջ ուղարկել, որտեղ ռումինացիները ազատ տարածություններ են թողել, սակայն փոխանցում հետևեց Բայրամյանին, հետո կորցրինք գնդակը ու ամեն ինչ ավարտվեց Մաքսիմի շատ վտանգավոր հարվածով։ Ահա թե ինչի հանգեցրեց խաղային պլանին չհետևելը։ Դժվարությամբ, բայց հաջողվեց առաջին կեսը ավարտել ձեռնտու տարբերակով 0-0, պետք էր անցնել պլանի երկրորդ մասին։ Իսպանացի մասնագետը ընդմիջմանը եռակի փոփոխություն կատարեց։ Հենակետային գոտում Մուրադյանին փոխարինեց Էդուարդ Սպերցյանը, նորամուտը նշելով հավաքականում։ Փոխվեց հարձակման դուետը։ Կարապետյանի եւ Բալեկյանի փոխարեն ասպարեզ մտան Սարգիս Ադամյանը ու Ժիրայր Շաղոյանը։ Կարապետյանը եւ Բալեկյանը առաջին կեսում ուժային պայքարում հնարավորինս հոգնեցրին ռումինացի պաշտպաններին, իսկ երկրորդ կեսում հարկավոր էր օգտագործել Ադամյանի ու Շաղոյանի արագությունները։ Սպերցյանն էլ Մուրադյանի համեմատ ավելի հարձակողական ոճի հենակետային էր, որը կարող էր թե վերջին փոխանցում կատարել, թե եզրափակել տվյալ դեպքում հակագրողները։ Հարձակման գծի ֆուտբոլիստներից պահանջվում էր նաև ավելի մեծ ճնշում գործադրել մրցակցի կենտրոնական պաշտպանների ուղղությամբ, երբ նրանք գնդակով են լինում։ Այս ամենը այժմ տպավորիչ քայլ է թվում, բայց դա այն ժամանակ շատ ռիսկային էր։ 20-ամյա Սպերցյանը նման լարված խաղում պետք է նշեր նորամուտը, իսկ 19-ամյա Շաղոյանը հիմա ոչ թե մի քանի րոպե, այլ ամբողջ
վարչական խաղակես պետք է անցկացներ դաշտում։ Խաղային սխեման փոքր-ինչ փոփոխության ենթարկվեց։ Շաղոյանը Ադամյանի համեմատ մի փոքր ավելի խորքից էր խաղում, երբ մեր հավաքականն էր տիրում գնդակին։ Հետևենք այս դրվագին։ Այստեղ, ի տարբերություն առաջին կեսի այն դրվագի, շատ լավ դուրս եկանք պաշտպանությունից։ Գնդակով Հարոյանն է, Ռումինիան բարձր պրեսինգ է սկսել։ Փոխանցում կատարվեց դեպի Սպերցյանը։ Նա էլ գնդակը մեկ հպումով հասցեագրեց Շաղոյանին։ Նկատեք, թե ինչպես է պառակտվել ռումինական պաշտպանությունը։ Խաղադաշտի կենտրոնում կատարյալ դատարկություն է, ինչն էլ մեր ընտրանու համար գրոհ զարգացնելու գերազանց նախադրյալներ ստեղծեց։ Երկրորդ կեսում, եթե նույնիսկ չհաշվենք գրանցված 5 գոլերը, Հայաստանի հավաքականը գոլային պահերով գերազանցեց մրցակցին։ Մենք հարվածել ենք 13 անգամ, նրանք 7։ Պահերի սրությամբ էլ առավելություն ունեինք։ Եթե առաջին կեսում Յուրչենկոն ստիպված էր եղել 4 սեյվ կատարել, իսկ Ֆլորին Նիցեն 2, ապա երկրորդում ռումինացի դարպասապահը իրականացրեց 3 սեյվ Յուրչենկոյի 1-ի դիմաց։ Դեռևս 0-0-ի ժամանակ հիանալի հակագրոհ եղավ, երբ վրիպեց Շաղոյանը, թեպետ այս իրավիճակում կարող էր գնդակը թողնել Ադամյանին։ Հայաստանի հավաքականը մրցակցի կիսադաշտում գնդակ կորցնելուց հետո միշտ ակտիվ հակապրեսինգ էր կիրառում։ Մրցակիցը այդպիսով զրկվում էր հակագրոհելու հնարավորությունից։ Այդ գործոնը բազմիցս նկատվել է Կապարոսի օրոք նաև նախորդ հանդիպումներում։ Այդուհանդերձ, մեր առաջին գոլային գրոհը սկսվեց հենց անհաջող հակապրեսինգից։ Տեսեք, Բարսեղյանը կորցնում է գնդակը եւ հակապրեսինգ սկսելու փոխարեն սկսում դժգոհել մրցավարությունից։ Ճնշում է նրա փոխարեն սկսում է Շաղոյանը։ Փոխանցում հետևեց Մարինին, որին դիմավորեց Բայրամյանը։ Իդեպ նա ևս քիչ առաջ կանգ էր առել ու դժգոհել մրցավարությունից, մինչդեռ միանգամից հակապրեսինգ սկսելու դեպքում գուցե տեղում վերադարձներ գնդակը։ Մարինը ընթացավ առաջ, նրան սկսեց հետապնդել Գրիգորյանը, իսկ առջևում հայտնվել էր Հովանեսյանը։ Մարինը շարունակեց առաջ գնալ ու լավ փոխանցում կատարեց Մանին, եւ ահա այստեղ ճիշտ ժամանակին ընթառաջ եկավ Հարոյանը, ստիպելով մրցակցին սխալ փոխանցում կատարել։ Կալիզիրը սկիզբ դրեց հակագրոհին, այն զարգացրեց Բայրամյանը։ Ուշադրություն դարձնենք ևս մեկ դրվագի վրա։ Ադամյանը այստեղ այդպես էլ չդիպավ գնդակին, սակայն ձեռնարկած արագացումով ուշադրություն հրավիրեց իր վրա, շեղեց պաշտպանների ուշադրությունը եւ նրանք ուժ դիմավորեցին Սպերցյանին։ Այդ ամենը նպաստեց նրան, որ Կրասնոդարի ֆուտբոլիստի հարվածը հասներ նպատակին։ Ռումինացիների մարզիչը չշտապեց եւ բաց թողած գոլից հետո որևէ փոփոխություն չկատարեց եւ նա ճիշտ դուրս եկավ։ Ռումինիան 2 գոլ խփեց։ Այդուհանդերձ Ադամյանը նախքան այդ 1-0-ի ժամանակ եւս մեկ լավ պահ կորցրեց։ Ինչպես բաց թողեցինք առաջին գոլը, այս դրվագում սովորականի պես դասավորված ենք 4-4-2 սխեմայով։ Շաղոյանը պրեսինգ սկսեց Կիրիկեշի ուղղությամբ, փոխանցում Տոշկային, նրա ուղղությամբ էլ շարժվեց Ադամյանը։ Հենակետային Մարինը տեղաշարժվել էր ձախ թև, փոխանցում կատարվեց նրան, Բարսեղյանը դիմավորեց այդ մրցակցին։ Մարինը գնդակը մեկ հպումով փոխանցեց Բանչուին, որը լրիվ ազատ էր մնացել։ Պրեսինգը ձախողվեց, Համբարձումյանը հայտնվեց Մաքսիմի առջև, իսկ Գրիգորյանը շարժվեց թիմակցի թիկունքային հատված, որպեսզի փակեր ազատ տարածությունը ու անհրաժեշտության դեպքում ապահովագրեր նրան, սակայն նրանք չկարողացան խանգարել Մաքսիմին։ Փոխանցում կատարվեց Բանչուին, եւ քանի որ Գրիգորյանը այլ ուղղությամբ էր շարժվել, ռումինացի ֆուտբոլիստը տվյալ հատվածում առանց հսկողության էր մնացել։ Ի վերջո հարված, հետո անդրադարձ Հարոյանից ու Չիկիլդեուն հավասարեցրեց հաշիվը։ Անդրադառնանք Ռումինիայի երկրորդ գոլին։ Հյուրերը կրկին դիրքային գրոհ են զարգացնում։ Այստեղ նույն տեղաշարժն ենք տեսնում։ Հենակետային Մարինը տեղափոխվում է ձախ, իսկ այդ եզրի պաշտպան Բանչուն տեղաշարժվում է կիսաեզր, կանգնելով Համբարձումյանի առջև։ Այսինքն ռումինացիները շարունակում էին ակտիվորեն օգտագործել այս եզրը, իսկ կիսաեզրերին առավել մեծ ուշադրություն էին դարձնում։ Գնդակով գտնվող Տոշկան ընթացավ առաջ։ Հիմա արդեն նկատում ենք, որ ձախ եզրի լայնությամբ էլ կանգնած է Մաքսիմը։ Բարսեղյանը չփորձեց ընդհատել փոխանցման ճանապարհը եւ գնդակը հեշտությամբ բաժին հասավ Մաքսիմին։ Կրկին 1-1-ի դեմ իրավիճակ եւ կրկին Գրիգորյանը գնաց թիմակցին փոխօգնության։ Նրան չհաջողվեց խանգարել Բանչուին։ Այժմ նկատենք, որ հերվում Տուգանային հրապարակի մատույցում գտնվող Բայրամյանը փորձում է հսկել Չիկիլդեուին, սակայն խորենը բաց թողեց իր մրցակցին եւ ռումինացի կիսապաշտպանը հանգիստ կերպով գրավեց դարպասը, հաշիվը դարձնելով 2-1։
Արդեն հարկավոր էր ռիսկի գնալ։ Ռումինիան էլ 78-րդ րոպեին 10 հոգով մնաց։ Խաղադաշտից հեռացվեց Պուշկաշը։ Հիմա էլ Կապարոսը սառնասրտություն դրսևորեց ու որևէ ֆուտբոլիստի փոխարինման չմտցրեց, բայց եղան խաղացողների տեղաշարժեր։ Բարսեղյանը տեղափոխվեց կենտրոն, Շաղոյանը գնաց ձախ, Բայրամյանը աջ։ Հատկապես ակտիվ էր Շաղոյանը, որը հայտնվելով սիրելի եզրում 1-1-ի դեմ պայքարում գերազանց էր գործում ու 2 վտանգավոր հարված կատարեց։ Մեկ դեպքում էլ նրա սկսած գրոհի արդյունքում հարվածային դիրքում հայտնվեց Ադամյանը եւ կրկին վրիպեց։ Գրոհներին շատ ակտիվորեն միանում էր նաեւ Համբարձումյանը, որը կարևոր դերակատարություն ունեցավ թե երկրորդ, թե երրորդ գոլային գրոհներում։ Օրինակ, երկրորդ գոլային գրոհում Համբարձումյանը առանցքային դեր խաղաց, նույնիսկ առանց գնդակին դիպչելու։ Բարսեղյանը աջ թևում ընդունել է գնդակը։ Բոլորին է հայտնի, թե նա ինչ վտանգ կարող է ստեղծել ձախ շարժվելուց հետո։ Ահա եւ Համբարձումյանը հայտնվեց ռումինացիների ձախ պաշտպան Բանչուի առջև ու իր վրա հրավիրեց նրա ուշադրությունը։ Բարսեղյանը հենց այդ բացված միջանցքով էլ գնդակը ուղարկեց տուգանային հրապարակ, իսկ Հարոյանը դարձավ գոլի հեղինակ։ Երրորդ գոլը խփեցինք 11 մետրանոց հարվածով, բայց ինչպես վաստակեցինք այն։ Հիմա էլ տարածություն բացողի դերում Բարսեղյանն էր, գնդակով Համբարձումյանն է։ Բարսեղյանը մի փոքր նահանջեց, ինչից հետո ռումինացի ֆուտբոլիստը շարժվեց նրա ուղղությամբ, կարծելով հենց Տիգրանին է փոխանցվելու գնդակը։ Ուշադրություն դարձրեք ռումինացի երկու խաղացողների թիկունքում բացված տարածությանը եւ Ադամյանի ձեռքի շարժմանը։ Սարգիսը ցույց է տալիս, որ հենց այդտեղ է պետք ուղարկել գնդակը։ Համբարձումյանը գերազանց կողմնորոշվեց ու օգտվեց ռումինական պաշտպանության բաց թողումից։ Հետո էլ հենց Ադամյանի փոխանցումից հետո Սպերցյանը վաստակեց 11 մետրանոցի իրավունք։ Սա կոչվում է թիմային աշխատանք։ Այո, կարմիր քարտի գործոնը շատ կարևոր էր, բայց կար տպավորություն, որ նույնիսկ առանց դրա Հայաստանի հավաքականին կհաջողվեր առնվազն ոչ ոքի կորզել։ Ռումինիան որքան լավն ու վտանգավոր է գրոհելիս, այնքան էլ անօգնական է թվում, երբ հարկավոր է թիմային պաշտպանություն տանել։ Այդպես էր եղել նաև Հյուսիսային Մակեդոնիայի դեմ առաջին տուրի խաղում, երբ Ռումինիան ունենալով 2 գոլի առավելություն, խաղավերջում 2 րոպեում 2 գոլ էր ընդունել, թեպետ վերջնամասում ի վերջո հաղթանակ էր կորզել։ Հետևաբար մենք պարտավոր էինք օգտվել մրցակցի աքիլեսյան գարշապարից։ Եթե չլիներ ճիշտ ու ժամանակին փոխօգնությունը, հատկապես առաջին կեսում, դժվար թե հաղթանակի հասնեինք, այնպես որ այս անգամ էլ 3 միավոր վաստակեցինք թիմային խաղի շնորհիվ։ Այնուամենայնիվ, խոսենք մի քանի անհատներից։ Յուրչենկոյի սեյվերը շատ օգնեցին այս մրցավեճում։ Հենակետային գոտում կրկին գերազանց խաղաց Արտակ Գրիգորյանը։ 33-ամյա ֆուտբոլիստը կարճ ժամանակում երրորդ հանդիպումն անցկացրեց մեկնարկային կազմում, սակայն դա նրա համար խոչընդոտ չհանդիսացավ։ Մասնակցել է 19 մենապայքարի, հաղթել դրանց 74%-ում, ինչը մրցավեճի երկրորդ ամենաբարձր ցուցանիշն է մեկնարկային կազմերի խաղացողների շրջանում։ Հաղթել է 4 օդային մենապայքարներից 3-ում, ընդհանուր 8 անգամ գնդակ է խլել, 3 անգամ գնդակ է խլել մրցակցի կիսադաշտում, ինչը խաղի լավագույն ցուցանիշն է։ Կրկին իր բարձրության վրա էր նաև Ավագ Հարոյանը։ Նա միշտ ճիշտ է ընտրում պահը, թե երբ է հարկավոր դուրս գալ դիրքից ու որևէ խաղային գոտի փակել, օգնության հասնելով խաղընկերներին։ 9 անգամ գնդակ է խլել, ինչը 2 ամենաբարձր ցուցանիշներից մեկն է։ 8 անգամ ընդհատել է մրցակցի գրոհների ընթացքը, ինչը ևս մրցավեճի 2 ամենաբարձր ցուցանիշներից մեկն է։ Դե իսկ Բարսեղյանը այս անգամ էլ գոլի ու արդյունավետ փոխանցման հեղինակ դարձավ։ Կանոնները ամենաշատը խախտել են նրա նկատմամբ 4 անգամ։ Նա Եվրո 2020-ի ընտրական փուլից ի վեր հավաքականում մասնակցել է 18 խաղի, խփելով 6 գոլ, կատարելով 9 արդյունավետ փոխանցում։ Իդեպ, երկրորդ խաղակեսերում մեր լավ ելույթի մասին Կապարոսի օրոք հավաքականը 15 գոլ է խփել, որից 11-ը երկրորդ խաղակեսերում։ Այս ընտրական փուլում մեր բոլոր 6 գոլերը խփել ենք ընդմիջումից հետո։ Ֆունկցիոնալ հիանալի վիճակ, մարզչական տեղին փոփոխություններ եւ միջամտություններ, ինչպես նաեւ մինչեւ վերջ պայքարելու ձգտում։ Սրանք են նման ցուցանիշի հասնելու հիմնական գործոնները։
J խմբի առաջատարն ենք։ Մեկնարկը հրաշալի էր, պետք է պահպանել հաղթական ոգին, սակայն լինել իրատես ու սառը գլխով մոտենալ սեպտեմբերյան խաղերին։ Մինչ այդ հունիսին ունենք ընկերական հանդիպումներ Խորվաթիայի ու Շվեդիայի հետ։ Ամենադժվարը դեռ առջևում է։ Ինչպես Կապարոսն է ասում, պետք է քայլ առ քայլ գնալ առաջ։ Իսկ ձեզ շնորհակալություն ուշադրության համար։ Հավանեք տեսանյութը, եթե այն ձեզ դուր եկավ, բաժանորդագրվեք ալիքին, հետագա տեսանյութերը բաց չթողնելու համար։ Մեկնաբանությունների բաժնում առաջարկեք թեմաներ հաջորդ տեսանյութի համար։ Կանխավ շնորհակալություն։ Մինչ նոր հանդիպում։